Այդ վախտ պապայի փողեն ինք ծախսում։ Չեմ վախենասեմ, սենց լկտի կերպար էի։ Դուք մինչև չապահազ դարնալը մեքենա ունեիք, մենք խոսում ենք անօրինական վարքագծի մասին։ Բանակը փոխեց, ինձ պլանավորել էինք, որտեղ պիտի ծառայեմ, տան մոտ։ Հետո նենց ստացվեց, որ ոչ պլանավորված եղավ ամեն ինչ, գնացի ես Հադրութ, Ղարաբաղ։ Ուրիշ մարդ գնացի, ուրիշ մարդ հետ եկա։ Հայրս որոշեց, որ պիտի պատժի, աշխատում էի մեր ռեստորանում, մաղալում, խորոված էի անում, դից մտ պատուհան կար, որ դուրսն էր երևում, ոնց ունեմ բանտարկյալի պես, հա, ուր էիր, հա, ու հիմա որտեղ ես, մայրս շատ խիստ է ինձ դասերակել, նույնիսկ այն, որ ավելով ծեծում են պոլիպեդով, որտեղ շատ չարամ եղե։ Մենք խոսում ենք բռնության մասին, երեխայի վրա դա հետք է թողնում։ Մորս հետ շատ կապված եմ, երևի մի 10 տարի կլինի, որ ծնողներիցս առանձին եմ ապրել։ Կոպիտ ասած գումար կա, հա, ամեն ինչ կա, բայց ընտանիքը ոչ, լիարժեք է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հրաժարվել եք սիրած մարդուց, որովհետև ուղեղը այդպես է ասել։ Հա։ Գլխավորը սերը չի։ Մենակը գլխավորը սերը չի։ Դրա համար էլ ես հիմա 30 տարեկան եմ ու ամուսնացած չեմ ու ընկերուհի չունեմ, հա, լուրջ հարաբերություններ չունեմ։ Վախենում եք հարաբերություններից։ Իմ ամենամեծ վախն այս կյանքում, որ հանկարծ չսխալվեմ։ Հաղորդման գործընկերն է Art Cosmet Aesthetic բժշկության կենտրոնը։ Լուքընթվեսում այսօր դերասան Հակոբ Տեր-Վարդանյանն է, բարև ձեզ Հակոբ։ Բարև ձեզ։ Հակոբ, վերջին տարիներին ձեր գործունեությունը դերասանական ասպարեզում բավականին ակտիվ թափավակեց ու հատկապես վերջին ամիսներին, երբ սկսեցիք արդեն հանդես գալ հենց հերոսի կերպարով, Hotel Grand-ը այս առումով ձեզ համար քայլ առաջ էր, որովհետև առաջին անգամ ներկայացաք հենց հերոսի կերպարով։ Ինչ էր ես ձեզ համար նշանակում։ Իմ համար, որ ճիշտն ասեմ, այդքան էական չի հերոս, հա, խաղաց գլխավոր հերոս, թե երկրորդական կերպար, որովհետև ունեցել եմ երկրորդական կերպարներ, որ նույն պատասխանատվությամբ ինչ որտեղ կատարել եմ, համենայն դեպս բոլոր կերպարներն էլ փորձում եմ լիարժեք կատարել։ Խաղացել եք եւ շատ բացասական եւ շատ դրական կերպարներ, որքանով է ձեզ հեշտ տրվում բացասական դերեր խաղալը։ Բացասական կերպարները ավելի հեշտ է իմոց ստացվում, որովհետեւ ավելի լավ եմ զգում խաղը ու խաղարկային ավելի շատ տեղեր կան, էմոցիաներ, հա, քան ինձ թվում է դրական կերպարներում։ Դրական կերպարները ավելի հանգիստ են լինում, իսկ բացասական կերպարները, այդ իրաց չարությունը, այդ ամեն ինչը կարողանում ես խաղալ ու փոխանցել մարդկանց։ Շատ դերասաններ կան, որոնց համար մի փոքր ավելի դժվար է բացասական խաղալը, որովհետև մի կողմից այո, կան շատ գույներ, որոնք պետք է խաղալ, մյուս կողմից հանդիսատեսի արձագանքը ճնշող է դառնում։ Ձեր դեպքում ինչպես է։ Իմ դեպքում օրինակ սիրվեց բացասական կերպարը, ես Մեր թաղի տղաները ֆիլմում բացասական կերպար էի խաղում, կերպարի սահունը Աշոտ էր ու արձագանքներից հասկացա, որ սիրել են կերպարը, ես էլ փորձել եմ ամեն կերպ նենց խաղալ, որ հավատացնեմ հեռուստադիտողին, որ իրականում այդ մարդն եմ ու կոմենտները, որ կարդում էի, հենց տենց կոմենտներ կար, որ մեռնես դու, բան սենց էլի չէին սիրում սկզբից, հետո ընթացքում երևի հասկացան, որ ամեն դեպքում դերասան եմ ու իմ դերն եմ կատարում, սկսեցին սիրել կերպարս։ Չեք սրտնեղում է անեցքներից։ Անկեղծ ասած չէ, դե նորմալ է, հանդիսատեսը նայում է ամեն տիպի մարդ կա, հա, մեկը լուրջը ընդունում, որ դու իրականում հենց այդ մարդն ես, մեկը գիտակցում է, որ դու դերասան ես, նույնիսկ փողոցում շատ էր լինում, որ տեսնում էին, բացասական խոսքեր էին ասում, բայց ամեն դեպքում, որ ճիշտ ասեմ, այդքան շատ ուշադրություն չէի դարձնում դրան, այդ պահին ուղակի ժպտում էի, ուղակի անցնում էի այդքան բան, ինչ որ տենց դիալոգի մեջ չէի մտնում։ Տեսեք, դուք ձեր խոսքում նշեցիք դերասան եմ, բայց դուք մասնագիտական կրթություն չունեք ու կյանքի բերումով, հա, հայտնվեցիք այս ոլորտում, որն էր այն պահը, երբ սկսեցիք ինքներդ ձեզ դերասան ընկալել եւ համարել։ Անկեղծ ասած, մանկուց շատ եմ սիրել կինոն, դերասանությունը, միշտ հետևել եմ բոլոր ֆիլմերին, դերասաններին ու միշտ պատկերացրել եմ, որ օրինակ ես էլ կուզեի դերասան լինեի, բայց կյանքի բերումով չէր ստացվել, որ սովորեի թատերական ինստիտուտում։ Հետո 21 տարեկանում գնացի Մոսկվա, երկար ժամանակ այնտեղ ապրեցի, հետո որ հետ եկա արդեն 28 տարեկանում, մտածեցի
փորձեմ, ինչու՞ չէ, որովհետև միշտ հետաքրքիր ա եղել ու հետո որ կոպիտ ասած ինչ չմեղադրեի, ասեի ինչու՞ չփորձեցի։ Բայց որն էր այն պահը, երբ սկսելուց հետո ձեզ նաև սկսեցիք դերասան ընկալել, թե հենց առաջին իսկ պահից, որ նկարահանվում էիք, արդեն ընկալում էիք։ Չէ, միանշանակ չէ, որ անկեղծ ասեմ, ինչ չեմ համարում պրոֆեսիոնալ դերասան, որովհետև ամեն դեպքում կրթությունը, ոնց որ ասում են, իրանը ասում է, բայց հասկացել եմ նաև, որ երևի մի քիչ ունեմ այդ տաղանդը ու շատ եմ աշխատում իմ վրա, օրինակ թրաշը տանը այդ ուղելուց հայլուդի մոտ շատ եմ պարապում, ինչ որ ժեստիկուլացիա, հայացք, շարժ ու ձև։ Մանկուց ուզում էիք գնալ այս ոլորտ, բայց եկավ ժամանակը ընդունվելու և չգնացիք թատերական ինստիտուտ, ինչը պատճառ դարձավ թատերական չգնալու։ Երևի բնավորությանս պատճառով, մի քիչ ավելի սենց կռվարար, չար, սենց ոնց ասեմ, փողոցային տղա եմ եղել ու չեմ պատկերացրել, որ կարամ դառնամ դերասան, որ ճիշտ ասեմ, ինքս ես ուզել եմ, ցանկացել եմ, բայց որ ոնց վստահ եմ եղել, որ կդառնամ, չէ։ Այսինքն դերասանների հետ կապված այդ կարծրատիպերը, որ կային, դրանք էին ձեզ ճնշում։ Ինչու՞ չէ, այո, չեմ ժխտի ասեմ, չէ, ավելի ոնց կոնկրետ ասեմ, փոքր տարիքում այդ տղայական բնավորությունները, պատկերացումները, որ մտածում էի, օրինակ, տղեն ոնց կգնա, կդառնա դերասան, դե այդ փոքր տարիքի պատկերացումներ էին, ու էդ էր եղել պատճառը, որ չէի ընդունվել, բայց հետո դե տարիքի հետ մեծանում ես, հասկանում ես, որ դա ուղղակի փոքր տարիքի մտածելակերպա ու խնդիր չկա մի խոսքով, որ զբաղվես դերասանությամբ։ Դժվար էր առաջին քայլն անելը։ Իմ համար հա, դժվար է այդ քայլին, որ սկսեմ այդ ճանապարհը։ Իսկ երբ սկսեցիք, եղավ պահ, որ փոշմանեք։ Չէ, երևի չի եղել տենց պահ, որ մտածեմ, չէ, պիտի չսկսեի, որովհետև ընդհանրապես երբ որ մի գործ սկսում եմ, նախ երկար մտածում եմ ու միայն այն ժամանակ եմ սկսում անել, երբ որ վստահ եմ իմ վրա, որ կարամ, որովհետև կամ մի բան անում եմ լավ, կամ չեմ անում։ Ձեր անձնական կարծրատիպերը ոլորտի մարդկանց հետ կապված փոխվեցին։ Երևի թե հա, երևի թե հա, փոխվեցին։ Երբ արդեն սկսեցի շփվել դերասաների հետ ավելի մոտիկից, հասկացա, որ ամեն դեպքում այն ինչ դու լսում ես հեռվից, այդքան էլ չեն համապատասխանում իրականությանը։ Հա, կան ինչ որ բաներ, որ համապատասխանում են, բայց ամեն դեպքում ինչ դու լսում ես ու պատկերացնում ես։ Իսկ ձեր միջավայրում ինչպես ընդունեցին դերասան դառնալու ձեր որոշումը։ Հենց ընկերներս նույն, բա ոնց դերասան, բան քեզ չի սազում, ես կոմ, են կոմ, բայց հետո ընթացքում, երբ որ սկսեցի զբաղվել ու արդարացրեցի ինձ, արդեն սկսեցին, բա չէ, լավ ա ստացվում մոտդ, իրանք էլ սկսեցին ոգևորվել, բա ավելի լավ որ դեր լինի, ավելի լավ կխաղաս քո մոտ ստացվում, ու ընթացքում մի խոսքով այդ կարծատիպը հա կոտրվեց։ Այդ ձեր կերպարն էր պատճառը, որ օրինակ Աշոտի դերը, որը եւս եթե չեմ սխալվում, ավելի փողոցային տղայի կերպար էր, ավելի լավ խաղացիք ու ավելի լավ էիք ձեզ զգում այդ կերպարի մեջ։ Ինձ թվում է, այո, հենց դա եղա պատճառը, որ ես ավելի լավ եմ զգացել այդ կերպարը, ինձ ավելի հոգեհարազատ ա եղել այդ կերպարը, ես իրականում տենց մարդ չեմ, բայց ավելի հոգեհարազատ կերպար էր ու ինձ ավելի հեշտ էր խաղալը, որտեղ պատկերացում ունեի կերպարի մասին։ Հակոբ, ինչ տվեց ձեզ հայտնիությունը։ Տենց շատ չեմ զգում այդ տարբերությունը, հայտնի լինելու ու ոչ հայտնի, միակ երևի տարբերությունը, որ փողոցում տեսնում են, ճանաչում են, ուզում են նկարվեն, ինստիտուտի տարիներից, դպրոցի տարիներից միշտ ուշադրության կենտրոնում եղել եմ, այսինքն ուշադրության պակաս չեմ ունեցել, ինչու՞ չէ, որ ինստիտուտի տարիներին աշխույժ եմ եղել, էլի շատ մարդ ճանաչել է, մի խոսքով ասած ընկերներ եմ ունեցել, շրջապատ, հա, այդքան ուշադրության պակաս չեմ զգացել ու հիմա, որ այդ ուշադրությունը շատ է, այդքան շատ չեմ զգում այդ տարբերությունը, որ հիմա հայտնի եմ,
în ժամանակ օրինակ հայտնի չէի։ Բայց այն ժամանակ կոնկրետ շրջանակում կարողեց ես ճանաչեին, իսկ հիմա քաղաքում ամեն քայլափոխի կարող են ճանաչել։ Դեպքերը լինում, նույնիսկ մոռանում եմ, որ հայտնի եմ, այսինքն դուրս եմ գալիս փողոց, ասենց սովորական, հա, Հակոբ, որ հայտնի չի, հենց ինֆոր մեկը ճանաչում է, հա, արդեն հայացքից կամ մոտենում է ուզում նկարվի, այդ պահին նոր ոնց որ հիշում եմ, որ հայտնի մարդ եմ, ասենք։ Իսկ այդ ուշադրությունը հաճելի է, թե կաշկանդող։ Համ հաճելի է, որ քեզ ճանաչում են, համ էլ քեզ չի թողում, որ դու ավելի ազատ լինես, հա, ասենք, չգիտեմ, դեպքեր է լինում, ասենք նկարանումի շտապում ես մյուս նկարանման վայր, ճանապարհին մեքենայի մեջ փորձում ես ինչ-որ մի բան ուտել, հա, որ հասնես, ու նկատում ես, որ օրինակ կողքի մեքենայից, հա, կամ երթուղայինից նկարում են քեզ, օրինակ այդ իմ համար դիսկոմֆորտ է, այդ կողմից ինքը ունի իր բացասական կողմերը, բայց դե իհարկե թերական կողմերը մեծ են։ Մասնագիտությամբ տնտեսագետը երբևէ աշխատել էր մասնագիտությամբ։ Կոնկրետ մասնագիտությամբ չէ, բայց ծնվել եմ բիզնեսմենների ընտանիքում, պապս է եղել բիզնեսմեն, հայրս, ու փոքրուց ես էլ եմ ոնց որ զբաղվել բիզնեսով, նույնիսկ եվ ապրել եմ Ռուսաստանում, այնտեղ նույնպես զբաղվել եմ բիզնեսով, ու ինձ այդ մասնագիտությունը ինչ որտեղ օգնել է։ Ինչ բիզնեսով եք զբաղվել։ Կալյանի տաբակի ներկրումով եմ զբաղվել, դրսից Էմիրատներից ներկրել եմ Ռուսաստան և վաճառել եմ քաղաքներով։ Իսկ Հայաստանում։ Հայաստանում ունեմ անշարժ գույք, որ տվել եմ վարձակալության։ Ուրիշ բիզնես հիմա չունեք։ Ունեմ։ Կալյանանոց։ Ունեմ կենտրոնում Կալյանանոց, հիմա դա եմ աշխատացնում։ Դուք ապահոված ընտանիքում եք մեծացել։ Կարելի ասել, հա, ապահոված ընտանիքում եմ ծնվել ու ծնողներս ըստ պահանջի ապահովել են ինձ։ Մինչև հարցազրույցը, երբ մենք խոսում էինք, նշեցիք, որ նոր ֆիլմում եք նկարահանվել, որտեղ մարմնավորում եք կերպարի, որը ճնշված է եղել հարուստների կողմից։ Այս առումով արդյոք ձեր հակառակ կերպարին եք մարմնավորել։ Ասենց պատասխանեմ, այդ կերպարը այնքանով է իմ ոտ ստացվել, որովհետև ես երկու կողմն էլ կարողացել եմ ճիշտ պատկերացնել, հա, թե հարուստներին, թե աղքատներին, որովհետև իմ շրջապատում շատ եմ ունեցել ընկերներ, որոնք ովքեր ապահոված ընտանիքից չեն եղել, ու ես միշտ իրենց կողքին եմ եղել, այն որ ես համ այդ կյանքը գիտեմ, հա, ապահոված լինելու ու ոչ ապահոված լինելու, ինձ օգնել է այս կերպարը ճիշտ կերտելու համար։ Մենք հաճախ տեսնում ենք մարդկային պատմություններ, որոնք պատմում են, թե օրինակ ինչի պակաս են նցել եւ դա իրենց ինչպես է ձևավորել։ Ու երբեմն մարդկանց թվում է, որ եթե դիմացինը օրինակ ֆինանսական կարիքներ չի ունենում, վերջ, իր մոտ ամեն ինչ հրաշալի է, բայց այդպես չի լինում։ Յուրաքանչյուր մարդ ինչ որ կարիքներ ունենում է։ Այ հետաքրքիրը, դուք ինչի պակաս եք ունեցել։ Հա, ֆինանսական առումով ինչ-որ նեղություն չեմ ունեցել, բայց օրինակ երկար տարիներ ես երբ գնացի բանակ, ծնողներս այդ ժամանակ գնացին Ռուսաստան ապրելու բիզնեսի հետ կապված, հետո ես որ բանակը վերջացրեցի, հետ եկա, ծնողներս այնտեղ էին, ես այդտեղ սովորում էի, հետո ես գնացի Մոսկվա, ծնողներս Չելյաբինսկում էին, մի խոսքով երկար տարիներ, երևի մի 10 տարի կլինի, որ ծնողներիցս առանձին եմ ապրել, ինքնուրույն եմ ապրել, ու միշտ իմ մոտ այդ է եղել խնդիրը ամենամեծ, որ կոպիտ ասած գումար կա, հա, ամեն ինչ կա, բայց ընտանիքը այդ պահին ոչ լիարժեք է, այսինքն ես ուրիշ քաղաքում, ծնողներս ուրիշ քաղաքում, քույրս Ամերիկայում ապրում, միշտ այդ ցանկությունն է եղել, որ բոլորս միասին, հա, մի տան մեջ կարողանանք ապրել, կյանքի բերումով չգիտեմ, ստացվեց տենց, որ ամեն մեկը սենց մի քաղաքում հեռու իրարից, բայց հիմա կարևորը այդ բացը լրացրել ենք, հիմա միասին ենք ապրում Երևանում։ Բացի քույրիկից։ Բացի քույրիկից, հա, քույրիկը Ամերիկայում է։ Ինչ էր ձեզ համար նշանակում տարիներ հետո այդ վերամիավորումը ընտանիքի։ Իմ համար այդ դարձել էր ամենակարևոր, հա, ամենամեծ ցանկությունը, որ տարիների ընթացքում, հա, այն երիտասարդ ժամանակ հաճելի էր, հա, որ մենակ ես ապրում,
papan, maman, amen, pahin, grhicia, vor asi, un acces uștun egel, cam es miara, e miara, baiți, heto, e meța numes, hasca numes, vor et amenin ce et ca ne arjec ciuni, ca nasen, e pantanică, e pantanică, e mișco cochinin, vor informat, hantri de cum care as hosa, schis, ves, hovor, hartenes, ies pocrut, inknurune metacel, hence et pajarov, miștie sunt voroșul gimnaganum. Voroșul merge ca asrel, baiți, sunt oameni care sunt hartrel, hohort axel, amen depcum, dreanet heto, eli depcene, e for ies im carticove, ma, șargevel, baiți, miști, sunt oameni care sunt im hamar, care vor aia relu, arașna ina, sincer, aranț, irianț, hohort axelu, concret voroșul merge, lurj voroșul merge, ce-mi ca asrel, baiți, ce știu, mă vor. Եղել են դեպքեր, որ խորհրդակցել եմ կարծիքները լսել եմ, բայց հասկացել եմ, որ չէ, ես օրինակ սենց եմ ուզում անեմ ու իմ կարծիքով եմ շարժվել։ Հիմա ավելի կոմֆորտ է, երբ ծնողներից հետ ես ապրում ու ցանկացած պահի կարող ես նստել ու կիսվել, խոսել, խորհուրդ հարցնել։ Իսկ դուք կարողանում եք կիսվել, խոսել, խորհուրդ հարցնել, որովհետև դա նաև տեսակի հարց է, հնարավոր է մի տան մեջ ապրեք, չկարողանաս ու նույնիսկ հեռավորության վրա կարողանաք։ Բնավորությամբ մի քիչ փակ մարդ եմ, այդքան էմոցիոնալ չեմ ու շատ բաներ ոնց որ իմ ներսում եմ պահում, չեմ կիսվում շատ։ Այդ իմ համար հիմա այս տարիքում արդեն խնդիր է, հիմա զգում եմ, որ այդ ինձ խանգարում է։ Ինչ որտեղ քեզ մենակ ես զգում, այսինքն դու քո էմոցիաները, դու քո մտքերը, այնց քո մեջ ոնց որ կրվում ես իրար հետ։ Բարթացնում ա նաև հարաբերությունները շրջապատի մարդկանց հետ։ Ինչու՞ չէ, հա։ Հիմա մի քիչ դարձել եմ, չասեմ պրոբլեմատիկ, բայց այդ շփումը պահի տակ չի ստացվում կողքիններիս հետ բնավորությանս պատճառով։ Ունեմ պրինցիպներ ու ես ապրում եմ պրինցիպներով։ Այդքան շատ չեմ շարժվում էմոցիաներով, հա, ուզում եմ անեմ, օրինակ չեմ ուզում, ուրեմն պիտի չանեմ, հակառակը պրինցիպներ ունեմ, որ եթե նույնիսկ այդ ես չեմ ուզում, բայց այդ է ճիշտը, պիտի արվի, օրինակ ես այդ անում եմ։ Այդ է ճիշտը հասարակական նորմերով, թե ուղղակի երբեմն սրտի եւ ուղեղի միջև ընտրում եք ուղեղը։ Հիմնականում ընտրում եմ ուղեղը, որովհետև սիրտը ինքը կամ ուզում է, կամ չի ուզում, հա, իսկ ուղեղը որոշում է այդ քո դու որ ուզում ես այդ ճիշտա թե սխալ։ Սրտին ճնշում են հասարակական նորմերը։ Չէ, չի ասի։ Առասարակ հասարակության կարծիքները ամեն դեպքում լսում եմ, բայց չեմ շարժվում, հա, որ կողքինները օրինակ սենց կմտածեն, եկեք չանեմ ես, կամ չգիտեմ, որ սենց հակնվեմ, բա ինչ կմտածեն։ Կոնկրետ ես ոնց պատկերացնում եմ, ոնց հասկանում եմ, որ ճիշտ է տենց, տենց էլ շարժվում եմ, տենց էլ ապրում եմ։ Որն է ամենակարևոր հարցը, որտեղ միևնույն է չեք լսել ձեր սրտին։ Երևի տղա աղջիկ հարաբերություններին վերաբերող դեպքերում։ Իմ ուղեղը այդ ժամանակ ավելի ուժեղ է գտնվում, քան սիրտը։ Հարաբերություններին ես շատ-շատ լուրջ եմ նայում ու չեմ թողում, որ սիրտս ոնց ուզում է, տենց շարժվում, որովհետև դեպքեր է լինում, որ այդ սրտի ցանկությունը այդքան էլ ճիշտ չի լինում։ Ես ճիշտ եմ հասկանում, որ հրաժարվել եք սիրած մարդուց, որովհետև ուղեղը այդպես է ասել։ Հա, ուղեղով հասկացել եմ, որ իմը չի, հա, սրտով չեմ ասի սիրել եմ, շատ հավանել եմ, բայց ուղեղը ասել է, որ քոնը չի։ Այստեղ գլխավորը սերը չի։ Չգիտեմ, իմ համար մենակը գլխավորը սերը չի։ Ինձ թվում է դրա համար էլ ես հիմա 30 տարեկան եմ ու ամուսնացած չեմ ու ընկերուհի չունեմ, հա, լուրջ հարաբերություններ չունեմ, որովհետև մենակ սրտով չեմ շարժվում, սրտի ցանկությամբ։ Ինչ եք փնտրում այս դեպքում։ Աղջկա, ով կկարողանա հասկանա ինձ, կարողանա
ոչ շատ խոսքերով, հա, հասկանա ինձ, ես չեմ սիրում, որ չգիտեմ, շատ փորձես այդ մարդուն փոխել, որ քեզ դուր գա, չգիտեմ, բացատրել ամեն ինչ, որ ինքը քեզ հասկանա, ես ուզում եմ իմ կողքին լինի աղջիկ, ով հենց ինքը տենց է, հենց ինքը կարա քո խորությունը տեսնի, կարա քեզ ուղակի հայացքից հասկանա, այդ դաստիարակել, հա, մեծացնել քո սրտով, ես այդ չեմ սիրում, որովհետև այդ մարդը էլ իմ համար չի լինի այդպես անհատ։ Խոսքս դաստիարակելու մասին չէ, դա ինձ համար ամենածիծաղելի երևույթն է, որ կարելի է ինչ-որ մեծ մարդու որոշել, որ կարելի է դաստիարակել, բայց արդյոք շփման մեջ միևնույն է, հա, նույն այդ էմոցիաներով կիսվելը, նաև խոսքային շփումը, հենց իրար հետ բաց լինելը չի բերում նրան, որ սկսում եք իրար հասկանալ։ Միգուցե տենց է, ես ուղղակի ես բնավորությամբ մի քիչ բարդ բնավորություն ունեմ, սենց ասեմ, իմ հետ մի քիչ դժվար է, ու ես այդքան շատ պարզություն չեմ սիրում, օրինակ եղել են աղջիկներ, հա, իմ շրջապատում, որ լավն են եղել, հա, թե բնավորության, բայց այդ պարզությունը ինձ վանել է, այսինքն, չգիտեմ, չեմ սիրում շատ պարզ մարկանց, աղջիկ է եղել, ով մեծ շփվել եմ, իրեն պարզունակության, իրեն, այդ օքեյ է, որ մարդ պարզ է, բայց չգիտեմ ինչի, այդ պարզությունը չեմ կարում ընկալեմ, իմ ոնց որ ինձ դիսկոմֆորտ է, երբ որ մարդ պարզ է, օրինակ ինձ դուր են գալիս խորը մարդիկ։ Չէ, պարզն ու խորը տարբեր բաներ են։ Ոչ թե մարդու պարզությունը, հա, անկեղծությունը, այլ ոչ խորը մարդկանց, ովքեր ուղղակի պարզ են, հա, ինչ մտածում, ասում են, չգիտեմ, ես ավելի շատ սիրում եմ խորը մարդկանց, ում սենց կարելի է խորանալ, հա, ինչքան շփվում ես մարդու հետ, այնքան բացահայտում ես մարդուն, որտեղ ես սիրում եմ, երբ մարդ միշտ լինում է հետաքրքիր։ Պարզ ասելով նկատի ունեմ, երբ մարդը մակերեսային է, հա, ինչ մտածում, խոսում է, ամեն ինչի սենց անկեղծ պարզ, ինձ օրինակ ես նկատի ունեմ խորը մարդկանց, ովքեր որ ում հետ կարաս շփվես ու անընդհատ բացահայտես, անընդհատ ճանաչես, անընդհատ քեզ հետաքրքիր լինի իր հետ։ Նշեցիք, որ դուք 30 տարեկան եք ու հիմա չունեք լուրջ հարաբերություններ, երբևէ չեք էլ ունեցել։ Չէ, երբևէ չեմ ունեցել, երբևէ սիրահարված, հա, սիրած չեմ եղել, որը եւս մեծ պրոբլեմա իմ համար, մտածում եմ իրականում պրոբլեմը իմ մեջ է, որ ես չեմ սիրել, չեմ սիրահարվել, թե այն մարկանց, ում հետ որ շփվել եմ։ Եվ երբ այդ հարցը տալիս եք, ձեզ ինչ պատասխան եք գտնում։ Երևի թե իմ մեջ է խնդիրը, որովհետև ես երևի շատ եմ խորանում, շատ սենց պահանջներ ունեմ, իմ համար օրինակ ծեր առաջին հայացքից իմ համար այդ խորթ է, օրինակ ես չեմ պատկերացնում, որ կարամ սիրահարվեմ ուղղակի առաջին հայացքից, այդ դեպքում էլ է իմ ուղեղը ավելի ուժեղ, քան սիրտը, այսինքն կսիրեմ, հա, կսիրահարվեմ երևի մարդուն լավ ճանաչելուց հետո։ Իսկ չկա այն կողմը, որ չեք սիրահարվել, որովհետև միշտ ճնշում եք ձեր սիրտը ու սրտի ցանկությունը։ Ինձ թվում է հենց դա է խնդիրը, որ միշտ, եթե սիրտս, հա, ինչ որ կարող եմ մեկին հավանել, հա, ես ուղեղս մի հատ սթափվի, ոնց որ ասում, հա, ու սկսում եմ էլի նույն ուսումնասիրել, հասկանալ, ճանաչել, հա, բնավորությունը, մտածելակերպը, ապրելաձևը։ Վախենում եք հարաբերություններից։ Երևի թե իմ ամենամեծ վախն այս կյանքում, որ հանկարծ սխալվեմ, միշտ վախեցել եմ, որ կարող է սխալ ընտրություն անեմ, որովհետև իմ մեջ կա այն ինքնավստահությունը, որ ես չեմ կարա սխալվեմ, ու եթե նենց ստացվի, որ ես սխալվեմ, չգիտեմ, իմ կյանքում այդ հաստատ շատ մեծ հետ կթողի։ Իսկ ունեք այն վախը, որ փորձելով չսխալվել, գուցե սխալմունքը լինի հենց այնտեղ, որ ընտրություն չանեք։ Միգուցե ինձ խանգարել են այդ վախերը, որ
ես հարաբերություն սկսեմ, հա, ինչ-որ մեկի հետ, բայց դե, չգիտեմ, մի քիչ իմ համար ինքը բարդ թեմա է, ու հետ իմ համար հիմա դա արձել է ամենա մեծ խնդիրը, կողակից գտնելու, այդ ցանկությունը հիմա իմ մոտ շատ մեծ է նախ, բայց շատ դժվար։ Դարձել է ամենամեծ խնդիրը, որովհետև հաճախ ձեզ մենակ եք զգում։ Հիմա արդեն այս տարիքում արդեն հա տեղ-տեղ զգում ես, որ մենակ ես ու այդ տեղ-տեղ դու այդ կողակցի կարիքը շատ ես զգում, թե խորհրդակցելու, թե նստելու, թե շփվելու։ Հիմա արդեն զգում եմ, որ ժամանակը երևի նույնիսկ անցել է արդեն ու հենց ամեն օր մտածում ես, երբ կլինի այդ պահը, որ դու գտնես քո երկրորդ կեսին։ Հակոբ, դուք ձեզ բնորոշեցիք որպես ինքնավստահ մարդ, այ հետաքրքիրը ունեք նաև այդ ինքնավստահությունը, որ եթե ինչ-որ մեկին սիրեք, համակրեք, ինքը անպայման ձերը կլինի, թե ոչ։ Երբ ես մարդուն սիրում եմ, հա, ընդունում եմ, ես շատ նվիրվում եմ այդ մարդուն ու այդ մարդու համար ամեն ինչի պատրաստ եմ լինում այդ ժամանակ։ Ոնց որ կոպիտ ասած ինձնից ավելի շատ սիրեմ այդ մարդուն։ Այդ դեպքում ես պատկերացնում եմ, որ ես այդ մարդու համար պատրաստ կլինեմ ամեն ինչի ու այդ կգնահատվի ինձ թվում է, ու հենց այդ կլինի պատճառը, որ կսիրվեմ երևի թե։ Ինձ ճանաչելով ես գտնում եմ, ունեմ այն հատկանիշները, ինչի համար մարդ կարա ինձ սիրի։ Չեմ ասում, որ վստահ եմ, որ եթե ես սիրեմ, ինձ կսիրեն, բայց մտածում եմ, որ այն հատկանիշները, որոնք ես ունեմ, դրա համար ինձ կսիրեն երևի։ Հակոբ, մինչև Հոթել Գրանդի մասին հայտարարելը, դուք և Մարիամ Ալեքսանյանը համատեղ տեսանյութ տարածեցիք, որից սկսեցին խոսակցություններ տարածվել, որ դուք սիրավեպ ունեք, երկար ժամանակ դա չէիք մեկնաբանում, և հետո նախագծի մեկնարկից նոր մեկնաբանեցիք, որ դա Հոթել Գրանդի նկարահանումներով պայմանավորված տեսանյութ էր, իրականում դուք սիրավեպ չունեք։ Դա ինձ համար ակնհայտ PR քայլ էր։ Ինչ տվեց դա ձեզ։ Ինձ թվում է հեռուստադիտողի հետաքրքրությունը շարժեցինք դրանով։ Ինձ թվում է այդ օգնեց պրոյեկտին, ցենց ստարտ պրոյեկտի ստարտին, ինձ թվում է օգնեց ինքը։ Այդ դուք նշում եք, որ պարզություն չեք սիրում, բայց դա շատ պարզունակ քայլ է, հա, PR տեսանկյունից, այսինքն կամ PR գործիքներ, որոնք կիրառվում են, նայում ես, ասում ես, այ ինչ հետաքրքիր PR գործիք էր կիրառվել, բայց դա որպես PR գործիք եւ ինչ որ առումով արդեն հնացած է եւ շատ հեշտ կրահելի է մարդկանց համար։ Համաձայն եմ, ուղղակի եթե դու աշխատում ես, պիտի ինչ-որտեղ քո կոլեգաների մտահաղացումը, հա, եթե նույնիսկ իմ համար դա պարզ երևույթ է, ամեն դեպքում եթե ինչ-որ մի բան արվում է քո պրոյեկտի համար, հա, քո կոլեգան, ասենք, ցանկացել է, որ ինչ-որ տենց բան արվի, ինձ թվում է այդ տեղը չի, որտեղ ես պիտի ցույց տայի այդ պարզությունը, հա, կամ խորությունը, կամ ուղղակի պետք է եղել, արել ենք։ Իսկ իրականում նկարահանման հրապարակում ի՞նչ հարաբերություններն եք Մարիամ Ալեքսանյանի հետ։ Շատ ջեմ ընկերական հարաբերություններ ունենք, ամեն հարցով մեկս մեկին օգնում ենք, ինչ-որ տեսարանի ժամանակ, օրինակ, եթե մի բան ինչ-որ ոչ ճիշտ օնայնությամբ ասեցի կամ շարժ ու ձև բան, ինքն է ինձ օգնում, եթե ինչ-որ ոչնչին խնդիր կա, ես եմ օգնում, լավ ջերմ ընկերական հարաբերություններ ունենք։ Հակոբ, ուզում եմ վերադառնանք ձեր կյանքին Մոսկվայում։ Երիտասարդ տարիքում գնացիք Մոսկվա, բավականին երկար ժամանակ այնտեղ ապրեցիք ու վերադարձաք Երևան։ Որտեղ եք ձեզ ավելի հարմարավետ ու լավ զգում։ Բնականաբար Երևանում, մեր երկրում, որովհետև այստեղ ծնվել եմ, մեծացել եմ, ընկերությունս, շրջապատս բոլորը այստեղ է, բայց չեմ ասի, որ այնտեղ ինձ կոմֆորտ չի եղել։ Փոքրուց միշտ սիրել եմ շարժ, ու քանի որ Մոսկվան ինքը մեգապոլիս է ու շարժը շատ է, ես Մոսկվան եմ սիրել, ինձ այնտեղ էլ է կոմֆորտ եղել, բայց բնականաբար մեր երկրում ինձ ավելի
ավելի շատ կոմֆորտ եմ զգում։ Մտածում եք վերադառնալու մասին։ Վերադառնալ Մոսկվա երևի թե ոչ, բայց Ամերիկա տեղափոխվելու մտադրություն ունեմ, ցանկություն։ Վերջնական չեմ որոշել, բայց ցանկություն ունեմ։ Ինչու՞։ Չգիտեմ, ուզում եմ ինչ որ կտրուկ իմ կյանքում ինչ որ բան փոխեմ։ Ես այդ նույնությունը չեմ սիրում, անընդհատ սիրում եմ, երբ որ փոփոխություններ են լինում։ Ինչ որ փոփոխություն եմ ուզում ծրվելու համար, հա, երևի կյանքս ավելի հետաքրքիր դարձնելու համար։ Բայց այդ հետաքրքրություն կորցնելը ձեր ներսով է պայմանավորված, թե քաղաքով կամ երկրով։ Ներսի վրա ազդում է, չէ՞, քո միջավայրը։ Քաղաքի մասին չի խոսքը, չեմ ասում Երևանից հոգնել եմ։ Ուղղակի միջավայրը, ամեն օր ինչով որ զբաղվում ես, իմ համար մի քիչ սովորական է դարձել ու չգիտեմ, ինչ որ փոփոխություն եմ ուզում, նոր բան եմ ուզում, նոր շունչ եմ ուզում։ Ես մի քիչ բնավորությամբ սենց տեղից տեղ թռնող եմ ու սենց նոր զգացողություններ սիրող մարդ եմ, որ անընդհատ ինչ որ նոր զգացողություններ լինի։ Դրա համար ուզում եմ տեղափոխվեմ, որպեսզի մի քիչ ավելի հետաքրքրիան, ավելի նոր շրջապատ, հա, նոր գործունեություն։ Դերասանական ոլորտը ձեզ համար 28 տարեկանում նոր գործունեություն դարձավ։ Սա ձեզ համար ժամանակավոր գործունեություն է, թե ապագան հենց այս ոլորտում եք տեսնում։ Այդ հարցին հիմա կոնկրետ չեմ կարող պատասխանել, միշտ սրանով կզբաղվեմ, թե չէ, բայց հիմա հաճույքով եմ զբաղվում ու մեկ-մեկ որ լինում է, չեմ նկարահանվում, հա, ոնց որ սկսում եմ կարոտել։ Հա, երբ որ ամեն օր գնում եմ նկարահանման, հոգնում ենք, չենք քնում, չարչարվում ենք, բայց հենց մի 10 օր նկարահանումների չես մասնակցում, ասես սկսում ես կարոտել։ Հիմա որ ասես նայում եմ, մտածում եմ, որ երևի թե կզբաղվեմ, բայց էլի իմ բնավորությունից ելնելով, ասես մի հատ ասես ծիկեր ունեմ, էլի, ասես կարող եմ այդ պահ գա, որ կտրուկ չզբաղվում։ Մեծացել եք բիզնեսմենների ընտանիքում, բայց բիզնես սկսելը ամեն դեպքում ենթադրում է ռիսկեր ու հետաքրքիր է, հա, ձեզ համար բիզնես սկսելը որքանով էր հեշտ։ Ձեր հայրը ձեզ աջակցել է բիզնես սկսելու հարցում, թե ունեցել եք դժվարություններ։ Ես բնավորություն ունեմ, որ չեմ սիրում, որ ինձ օգնում են։ Ես սիրում եմ, երբ որ ես ինքս թեկուզ դժվարությամբ եմ հասնում դրան ու ինչու՞ չէ ապացուցում եմ, որ օրինակ ես կարամ։ Երբ որ ես ապրում եմ Մոսկվայում, հայրս Չելյաբինսկում, այսինքն ես Չելյաբինսկից տեղափոխվեցի Մոսկվա, այդ հարցը տանը եղավ, պապան ասում էր՝ դու ինչի կարիք ունես, որ օրինակ ուզում ես գնաս Մոսկվա, ինչ որ գործունեություն ծավալես։ Ասացի՝ պապ, ուղղակի ուզում եմ ինքս փորձեմ ինչ որ բան ստեղծել։ Գնացի, եթե չչափազանցնեմ, մի 4-5 տարբեր բիզնեսի ճյուղերով փորձեցի ինչ որ առաջ գնալ, չստացվեց, բայց այդ ընկճվելը, հիասթափվելը իմը չի։ Ես հակառակը, եթե մի բան չի ստացվում, ես ասում եմ իմ մեջ, ոնց կարա իմ մոտ չստացվի, եթե ինչ որ մեկի մոտ ստացվելա։ Ու երկար այդ փնտրտուկներից, փորձերից հետո իմոց ստացվեց։ Այն էտապներում, երբ ձախողում էիք ինչ-որ բան դիմում էիք ծնողների օգնությանը։ Չեմ սիրում ծնողներին նեղություն տալ, ծնողներին դիմում եմ այն ամենածայրահեղ պահին, երբ որ անելանելի վիճակա, ասենք, էլ տարբերակ չեմ գտնում այդ ամեն ինչից դուրս գալու համար, դիմում եմ, բայց առհասարակ փորձում եմ միշտ ծնողներիս նեղություն չտամ։ Այդ Մոսկվայի տարիներին մի անգամ, հա, եղել է, որ պապային դիմել եմ ֆինանսական հարցով, բայց երևի թե այդ մեկն է եղել ու ընդհանրապես փորձում եմ ինքնուրույն ամեն ինչ անել։ Որն էր այն պահը, երբ հասկացաք, որ արդեն սկսում եք ինքնուրույն անել, կարողանում եք ինքնուրույն առաջ գնալ։ Մինչև բանակ գնալս ընդհանրապես ուրիշ մարդ եմ եղել, ավելի սենց կաշկանդված, կոմպլեքսավորված, հա, սենց խելոք։ Գնացի բանակ, սկսեցի փոխվել, ձևավորվել բնավորությամբ, այդ շատ, այդ համեստությունը ոնց որ սկսեց դուրս գալ իմ մեջից։
ու բանակից հետո արդեն լրիվ ուրիշ մարդ հետ եկա, ոնց որ տարբեր Հակոբ, հա, մինչև 18 ու 20-ից հետո, ու բանակից հետո արդեն սկսեցի ինքնուրույն ապրել։ Այդ ժամանակ դե ասացի արդեն, որ ծնողներս դրսում էին, ես ստեղ մենակ էի ապրում, սովորում էի։ Այդ ժամանակ արդեն բիզնես ունեիք։ Ինքս ես չէ, այդ ժամանակ ես հենց սովորում էի ինստիտուտում, այդ վաղ պապայի փողեն էինք ծախսում։ Ինստիտուտի տարիներից հետո արդեն, որ մենակ էի ապրում ու հետո որ գնացի արդեն դուրս, սկսեցի արդեն ավելի ինքնուրույն լինել։ Ինչը պատճառ դարձավ, որ բանակում ամեն ինչ այդպես գլխի վայր փոխվի։ Անկեղծ ասած, մինչև բանակից բանակ գնալը արդեն պլանավորել էինք, որտեղ պիտի ծառայեմ, հա, ոնց պիտի ծառայեմ, ես հենց ավելի հանգիստ, բան, ստեղ եմ գնալու ծառայեմ, տան մոտ։ Հետո նենց ստացվեց, որ հավաքատեղից, որտեղից որ տանում են, ոչ պլանավորված եղավ ամեն ինչ, գնացի ես Հադրութ, Ղարաբաղ։ Ու այդ ճանապարհին, այդ երկար գնում ես մի քանի ժամ, անընդհատ իմ մեջ, բա ոնց սենց եղավ, ես ուրիշ ձև էի պատկերացնում։ Մի խոսքով գնացի, տեղավորվեցի ու մի ամիս երևի այդ մտածմունքների մեջ էի, որ ուրիշ բանա, երբ որ ես օրինակ չեմ սիրում այդ անակնկալներ, ես միշտ իմ կյանքում նենց եմ անում, որ անակնկալների չգամ, այսինքն նախորոք պլանավորված, ու այդ իմ համար երևի առաջին անակնկալներ շոկային, որ ոնց Ղարաբաղ, Հադրութ, այսքան հեռու, ու մի ամիս այդ մտքերի մեջ ինձ ուտում եմ, ու այդ մտքերի շնորհիվ ու այդ մտքերից սկսած ես հասկացա, որ ամեն դեպքում դու պիտի լինես ինքնուրույն ու ոնց ասեմ, միշտ չի, որ ծնողդ պիտի կողքիդ լինի, հա, ինքը քո փոխարեն ինչ-որ հարցեր լուծի կամ հույսը դնես ծնողներից վրա, ես հասկացա, որ առաջինը դու հույսը պիտի դնես քո վրա, ու հենց դրա շնորհիվ սկսեցի արդեն, թե բնավորությունս փոխվեց, թե պատկերացումներս փոխվեցին, ու բանակից հետո արդեն ավելի հասուն, ավելի սենց կայացած տղամարդու պես հետ եկա։ Հետաքրքիր մի կետի եկանք, ուզում էի խոսել այս երևույթի մասին, մասնակիորեն եկանք դրան։ Տեսեք, ապահով ընտանիքում մեծացած երեխաների մոտ երբեմն լինում է վտանգ, որ իրենք սովոր են, որ իրենց փոխարեն ամեն ինչ կարվի, իրենք սովոր են, որ ամեն կոմֆորտ իրենց համար կապահովվի։ Շատ դեպքերում մենք տեսնում ենք, հա, մարդկանց, որոնք հնարավորությունն են աշխատելու, գործունեություն ծավալելու, բայց արդեն չեն էլ մտածում սեփական գումարն աշխատելու, սեփական ուժերով ինչ-որ բանի հասնելու մասին։ Դուք մինչև էդ էլ մտածում էիք, որ պետք է աշխատեք, ձեր առանձին բիզնեսը, ձեր առանձին գործունեությունը ունենաք, թե հենց այդ բանակի տարիները նպաստեցին, որ արդեն մտածեք, որ չէ, պետք է, այսպես ասած, դուրս գալ հայրիկի թևանուտակից։ Ինձ օգնեց այդ բանակի տարիները, որովհետև մինչև բանակ գնալը չեմ վախենա ասեմ, սենց լկտի կերպար էի, մեքենայով, հա, փող գումարը ունես, այս կաֆեից այն կաֆե, սենց արագ քշել, պլաշատ կեքում էր մեքենաս, մի խոսքով սենց խառը բաների մեջ էի, էլի, բայց ծնողներս դրա մասին այդքան չգիտեին, որտեվ կարողանում էին հենց անել, որ ոնց որ չհասնի ծնողներիս, միլիոններով, ասենք, տուգանքներ եմ վճարել, այդ որտեվ խայտարակ ձև էի քշում։ Բանակից հետո բանակը փոխեց, ինձ օրինակ բանակը շատ փոխեց, ես ասում եմ կատեգորիկ, ոչ ընդ տարբեր մարդ հետ եկա, ուրիշ մարդ գնացի, ուրիշ մարդ հետ եկա, ու հասկացա, որ ես ինքնուրույն եմ ուզում լինեմ, որ էլ պապային չասեմ, օրինակ փոխտուր ես անեմ կամ չգիտեմ, այսինքն այդ փող չէի ուզում էլ ուզեի ծնողներից, ես ուզում էի ես աշխատեի, բայց կար այդ բանի մեջ, որ ոնց գնամ, ինչ-որ մեկի մոտ աշխատեմ, ինչ-որ մեկի ձեռքի տակ, հա, ինքին զորնակ ասի, խես ուշացել կամ խի լավ չես աշխատում, այդ անկեղծ ասած կար իմ մեջ, այդի դժվարություն էր, բայց որպիսի պրոստը ուղակի չասեմ, դե չեմ կարա ինչ-որ մեկի, չեմ ուզում ինչ-որ մեկի մոտ աշխատեմ ու վերջ,
Մտածեցի, ավելի լավ է ես ինչ-որ բիզնես անեմ, թեկուզ քիչ գումա լինի, բայց ոնց որ ասում եմ, ինքս իմ գլխի տերը լինեմ։ Ու տենց քիչ-քիչ ոնց որ սկսեցի զբաղվել։ Հայրս սկզբից մի քիչ օգնել է, հետո արդեն երբ որ սկսել եմ գումար աշխատել, արդեն ես ինքս։ Մինչև բանակ գնալը ձեզ մեկ բնորոշեցիք որպես ավելի լկտի կերպար, մեկ բնորոշեցիք որպես կոմպլեքսավորված կերպար։ Այդ կոմպլեքսների արտահայտումներ, այդ լկտիությունը, թե եւնակար։ Կոմպլեքսները ունեի ծնողներիս, հարազատներիս, բարեկամների մոտ։ Մայրս շատ խիստ է ինձ դասերակել, ունակ պապաս այդքան խիստ չի եղել իմ հետ։ Ավելի շատ մայրս է զբաղվել իմ դասերակությամբ ու շատ խիստ է եղել, նույնիսկ այնուր ավելով ծեծում են պոլիպետով, որտեղ շատ չար եմ եղել ու այն վաղ, որ 6 տարեկանի սպորտով եմ զբաղվել, արդեն ուժեղ էի, այսինքն մաման էլ ձեռով որ խփում էր, իրա ձեռն էր ցավում։ Բայց ես շատ շնորհակալ եմ իմ մորից, որ ինքը ինձ տենց է դասիրակել, որովհետև եթե տենց չդասիրակել, ես կարող եմ ապշի ուրիշ մարդ լինեի, որովհետև այդ կոպիտ, հա, ինչ-որ տեղ կոպիտ կասեմ, որ տենց դասիրակել, հա, այդ ինձ շատ է օգնել, որովհետև եթե չլիներ այդ, ես կարող եմ ավելի ոչ տենց դասիրակված, հա, քո չափու ձևի իմացող, մեծի հանդեպ հարգանք ունեցող, որովհետև հակումներ ունեցել եմ փոքր ժամանակ, կոմպլեքսներ եմ ունեցել բարեկամներիս մոտ, ծնողներիս մոտ, որ խելոք, ասենք այնպես կաշկանդված բան, բայց դրսում մի քիչ ավելի ազատ եմ եղել։ Մամայի հետ հարաբերությունները հետո ինչպես ձևավորվեցին ու արդյոք, տեսեք, ամեն դեպքում մենք խոսում ենք բռնության մասին, հա, ու երեխայի վրա դա հետք է թողնում, արդյոք դա չի ազդել հարաբերությունների վրա։ Ընդհանրապես չի ազդել, որովհետև մայրս շատ լավ է ինձ ճանաչել ու հասկացել ու ինքը չափը իմացել է, հա, ինչքան կոպիտ կարա իմ հետ վարվի, որ դրանից ոչ ես նեղվեմ, ոչ էլ քիչ լինի կոպիտ, ասած։ Մայրս, ես մորս հետ շատ կապված եմ ու չգիտեմ, ես իմ մորը շատ եմ սիրում ու իրա թե կարծիքը, թե իրա խոսքը, թե իրա հայացքը, միմիկան իմ համար շատ կարևոր է ու առանց այդ ամեն ինչի ես օրինակ իմ կյանքը չեմ պատկերացնում, հա, բոլորս էլ հասկանում ենք, որ ծնողները մեծանում են, բայց մայրը իմ համար, չգիտեմ, ամենաթանկ բանն է, հայրը, հորս էլ եմ շատ սիրում, հայրը ունի իր տեղը ընտանիքում, բայց մայրս, մորս ու ես ձեզ եմ սիրում։ Անկեղծացած, մենք խոսացինք երկու շատ բացասական երևույթի մասին, որը լայն տարածում ունի մեր հասարակության մեջ։ Առաջինը դա բանակում ընտրովի տարածքն է, որը տարիներ առաջ շատ ավելի լայն կիրառել էր, թեպետ որևէ մեկը չէր խոստովանում, բայց գիտեինք, որ դա կա։ Եվ երկրորդը դա ապահով ընտանիքում ստանալ բոլոր հնարավորությունները, տեսեք, դուք մինչև չափահաս դառնալը մեքենա ունեիք, մինչև չափահաս դառնալը կարող էիք անօրինական քայլեր անել, հետո փորձել դրանք լուծել, բայց մենք խոսում ենք անօրինական վարքագծի մասին, որը կարող էր ձեզ շատ վատ տեղ տանել, եւ ըստ էության, եթե չլինեին բանակային այդ երկու տարին, մեծ հարց է դուք հիմա որտեղ կլինեիք ու ինչպեսին կլինեիք։ Դուք ձեր երեխային կտակ այդ ազատությունը ու այդ հնարավորությունները ունենալով արդեն ձեր աչքի առաջ ձեր փորձը։ Սկզբից սկսեմ, ինչի համար ես հայտնվեցի ընդհանրապես Ռուսաստանում, բանակից որ վերադարձա, մի քիչ մնացել էր, ոնց որ շատ քիչ այդ աշխուժությունը, բան, հայրս այդ ամեն ինչը իմանալուց հետո, այդ իմ աշխուժությունը որոշեց, որ պիտի պատժի ու ինձ տարավ իրա մոտ, Չելյաբինսկ։ Այնտեղ ես, եթե չեմ սխալվում, մի տարի երևի աշխատում էի մեր ռեստորանում, մաղալում, խորոված էի անում ու այդ մաղալում ասես մի պատուհան կար, որ դուրսն էր երևում։ Ես որ տենց Երևանը սիրում եմ, ընկերասեր, չէ՞, ամեն ինչին սովոր, գնացել եմ այնտեղ, շրջապատ չունեմ, հայրս պատժելա, խորոված եմ անում, սենց շոկ համար, քրտնած, ու սենց պատուհանից, որ դուրս եմ նայում,
mulțumim bantari că li pesa, înj ureir ha, u hima vorteres, u etelimet hor, et ameninci micit hanel, hanele u trianov inț tasti de acelu hamar, ies im hor nem șat și noracal, vor vetev et in șat pet, chiar vom să tu ca să ții, ghete celiner et, e caroga, ona kimkeancă, aveli vad gener, aveli sahal gener. Իսկ ինչը վերաբերում է, եթե ես հայր լինեի, ոնց կանեի, ամեն դեպքում նորմալ եմ համարում, եթե դու քո երեխաների համար հեշտ պայմաններ ես ստեղծում, ուղղակի կարևորը, որ այդ նենց անես, որ քո երեխան չփչացնի ու քո երեխան չսովորի դրան, որ հետո առանց դրա իր համար լինի դժվար, այսինքն դու պիտի ամեն դեպքում քո երեխուն թողես, որ ինքնուրույն մեծանա, քո վերահսկողության տակ, իսկ ինչի չէ, եթե կարելի է օգնել, ես օրինակ կօգնեմ, բայց այլ եմ ասում, չափի մեջ. Ձեր դեպքում որտեղ էր, որ չափը անցավ և ինչու անցավ? Իմ դեպքում չափը անցավ, երբ ես ստեղ մենակ էի ապրում, ծնողներս դուրսն էին, ու կոպիտ ասաց, ոնց որ իմ գլխին տենց մարդ չկար, որ հետևեր, ես ինչով եմ զբաղված, երբ եմ տուն գալիս, ուր եմ գնում։ Դուք մինչև 18 տարեկանն եք մենակ ապրել էստեղ։ Տարուկես հա, ոնց որ 16-ից ոնց որ սենց։ Ու գումարը ուղարկում էին, մեքենան կար, այսինքն ամեն ինչը կար, բայց ծնողական են վերահսկումը կոնկրետ, որ քո գլխին է, ինքը տենում է, դու երբ էր կարտուն, երբ գնացիր, այդ չի եղել այդ պահին։ Տարիքն էլ։ Հա, տարիքն էլ մի քիչ դեռահաս, ոնց որ անընդհատ փողոցը ձգում է, դուրս գաս, գնաս ստեղ, գնաս այնտեղ, ու այդ շրջանում երևի թե այդ բացթողումն էր, որ ոնց որ մի քանի տարի տենց ազատության մեջ էի, այդ կարգ ու կանոնը չկար, կոնտրոլը, ու այդ էր արդեն ինձ ոնց որ մի քիչ փչացնում, կոպիտ ասած, բայց շնորհակալ եմ Աստծուց ու ծնողներիս, որ այն ամենայն ճիշտ պահին ինձ հանեցին այդ ամեն ինչի միջից։ Հակոբ, քանի որ զրույցի ընթացքում մենք բավականին խոսեցինք նաև աղջիկների մասին ու հարաբերությունները ձեր պատկերացումների մասին, այ հետաքրքիր է, հա, նաև աղջիկների ժամանակակից ընտրություններին, եթե անդրադառնանք, ինչպես եք վերաբերվում, երբ պլաստիկ, էսթետիկ միջամտություններ են անում։ Չեմ սիրում, երբ այդպես միջամտություններ են անում աղջիկները, բայց եթե օրինակ քիթն են վիրահատում, ես դրան նորմալ եմ նայում, բայց ասենք այդ շորթունքները լցնել, չգիտեմ, այնպես ձգում են, ինչ-որ բաներ են անում, դրան ես նորմալ չեմ վերաբերվում ու ես իմ կողքին չեմ պատկերացնում, որ կլինի նման միջամտություններին դիմած մարդ, որովհետև իմ համար ինքը արհեստական, այսինքն բնական չի, ցանկալի է, որ այդ շորթունքները չլցնեն, հա, նմանատիպ բաներ, բայց եթե ինչ-որ չնչին, ուղղակի ես սիրում եմ բնական գեղեցկությունը, իմ համար ավելի լավ շրթունքները փոքր լինի, բայց բնական, քան օրինակ մեծ շրթունքներով, բայց թեկուզ անձին աչքով երևում է, որ լցրած է շրթունքները, իմ համար այդ սիրուն չի, կանացի չի իմ համար ինքը, եթե աղջիկների ինչ-որ զանգված կա, որոնք մտածում են մեծ շրթունքներ, ինքը կանացի է, իմ համար օրինակ կանացի չի։ Դուք կողքից խնամված տղամարդու տպավորություն եք թողնում, իսկ ինքներդ ինչքանով եք հետևում ձեր խնամքին ու հայելու առաջ որքանով եք շատ ժամանակ անցկացնում։ Այդ իմ խնդիրներից է, ես հայելի շատ եմ սիրում ու օրվա մեջ մեծ, ոչ թե մեծ, այլ շատ ժամանակ եմ անցկացնում առավոտյան հայելու դիմաց, նույնիսկ ժամից ավել, ժամ ու կես, հա, թրաշի հետ կապված, մազերի հետ կապված, հա, միշտ ուշադիր եմ եղել իմ արտաքին տեսքի վրա ու մի քիչ աղջկական բանա, բայց հայլի սիրում եմ, այսինքն որտեղ որ հայլի տեսնում եմ, ամպայման մի հատ նայում եմ, տեսնեմ, հո մազս ծուր չի բան, մի քիչ իդեալիստ եմ, այսինքն եթե մի հատ մազը սենց եղավ, այդ պրոբլեմա իմ համար էլի, սիրում եմ, որ ամեն ինչ սիմետրիկի մեջ, սիրուն հարդարված, թրաշը գծած, ասենք չլինի ոչ խնամված։
Դուք ձեր արտաքին տեսքից գոհ եք, այսինքն դուք ինքներդ ձեզ գեղեցիկ տղամարդ եք համարում։ Արտաքինից գոհ եմ, բայց չեմ համարում գեղեցիկ տղամարդ։ Ուղղակի երևի ունեմ ինչ-որ խարիզմա, որը որ շատերին երևի գրավում է։ Այդ խարիզման ինձ թվում է բոլորն են ունեն, այդտեղ ուղղակի պետք է կարանաս ճիշտ մատուցես։ Եվ որն է ձեր ճիշտ մատուցելու տարբերակը։ Օրինակ քայլ վազքա, շարժու ձև, պահելա ձև, ինձ թվում է այդ ամեն ինչը ներկայացնում է։ Այսինքն հայացքը, քո, չգիտեմ, քայլելա ձևը, նստելու ձևը, այդ ամեն ինչը ինձ թվում է դա է ներկայացնում։ Տղամարդը միշտ պիտի լինի ինքնավստահ, որովհետև կանայք նույնիսկ չեն սիրում ոչ ինքնավստահ տղամարդկանց, սիրում են իրանց վրա վստահ մարդկանց։ Հակոբ, էսթետիկ միջամտությունից արդեն հասկացավ, որ չեք օգտվելու, բայց քանի որ սիրում եք հայելի և խնամված լինել, ձեզ նվեր քարտ ունեմ Արտ Կոսմետ էսթետիկ բժշկության կենտրոնի կողմից, այնտեղ կարող եք օգտվել խնամքի միջոցներից, ստոմատոլոգիայից։ Շնորհակալ եմ շատ։ Եթե դուք հետաքրքրված եք մաշկի երիտասարդացմամբ, բայց վախենում եք ներարկումային խնամքից, Արտ Կոսմետը ձեզ առաջարկում է 4D խնամքը։ Թե ինչ են իրենից ներկայացնում, մեզ կներկայացնի Արտ Կոսմետի հիմնադիր, ղեկավար, բժիշկ Արթուր Սարգսյանը։ Ողջույն, Արթուր։ Ողջույն, Ամելա ջան։ Ինչ է իրենից ներկայացնում 4D պրոցեդուրան։ 4D պրոցեդուրան կատարվում է լայզերային սարքավորման միջոցով։ Մենք կարողանում ենք ստանալ հրաշալի արդյունք։ Ֆոտոնասարքավորումը, քանի որ 60 պրոցեդուրա կարող է կատարել, բայց հենց 4D-ն ինքը պրոցեդուրաների կոմբինացիա է։ 4 շերտերի վրա մենք աշխատում ենք. մաշկը, ճարպը, մկանը եւ կարողանում ենք աշխատել նաեւ կապանային համակարգի վրա։ Կարող ենք կատարել եւ այն պացիենտներին, ովքեր ունեն հետ ակնեային փոսիկներ։ Կարող ենք կատարել մաշկի անհարթությունների ժամանակ, կարող ենք կատարել մաշկի չորությունների ժամանակ, պիգմենտացիայի ժամանակ, այսինքն ինքը full պրոցեդուրա է, որի ժամանակ ինչու՞ չէ նաեւ կատարում ենք դեմքի lifting։ Lifting, որը որ իհարկե չի հասնի վիրահատական facelifting-ին կամ թելերով բարձրացումին, բայց ինքը ռեալ բարձրացնում է մկանային կարկասը, ամրապնդում է մկանային կարկասը, կրճատում է մաշկը, որը օգտագործում ենք նաև բիշայի ճարպամարմինների հեռացումից հետո, երբ որ թուշիկները արտահայտված են լինում, մենք հեռացնում ենք բիշան, որոշակի մաշկը հնարավոր է կախվածություն արտահայտել, դրանից հետո նույնպես 4D-ն բավական էֆեկտիվություն է տալիս։ Այս պարագայում ֆիլերները, կարելի ասել, որոշակիորեն ընկնում են հետին պլան։ Նախ ֆիլերները իրանք համեմատական կարգով հնարավոր է ձևափոխեն դիմագծերը, եթե մենք ցանկանում ենք վերականգնել նախկին տեսքին, իսկ այս ֆոտոնասարքավորման միջոցով, 4D պրոցեդուրայի միջոցով մենք կարողանում ենք վերականգնել սեփական հյուսվածքով նախկին տեսքը պացիենտի։ Տարբերությունը հենց բնական էֆեկտ ստանալ բնական եղանակով։ Պրոցեդուրան որ տարիքին է ավելի շատ ցուցված։ Միջինը 40 տարեկան կանանց, բայց կախված գենետիկ նախատրամադրվածությունից կնճիրների նկատմամբ, այսինքն երբեմն լինում է 25 տարեկան աղջկա մոտ արդեն նկատվում է կնճիրներ, որոնք որ պետք է արտահայտվեն 35 եւ բարձր, 40 բարձր տարիքում։ Եթե կա ցուցում, ավելի լավ է կատարել, որպեսզի հետո ավելի չխորանա, որտեղ ինքը նաեւ դեմքի կարկասն է ամրացնում, որ այդ կախվածությունը տարբեր հատվածներում չառաջանա։ 4D-ն կարող է փոխարինել բոտոքսին։ Կարող է փոխարինել, եթե կատարենք ճիշտ ժամանակին։ Այս դեպքում պացիենտը ինքն իրենով չի կարող հասկանալ, հա, որն է ճիշտ ժամանակը։ Ինչպես է լինում, գալիս են ձեզ մոտ կոնսուլտացիա, այս տայդեն որոշվում է։ Սովորաբար պացիենտները նշում են իրենց խնդիրները, ինչն է անհանգստացնում, բժիշկը իր կողմից նշում է, թե ինչ խնդիրներ կա եւ ինչպիսին է լուծումները։ Կարող է պացիենտ, որ միայն ցանկանում է բոտուլինոթերապիա կամ միայն ֆիլեր։ Այն պացիենտները, որոնք որ ցանկանում են ավելի երկարատև եւ ավելի ճիշտ էտապներով կատարենք, մենք էտապները նշում ենք։ Ամենաառաջին պրոցեդուրան դա լինում է լազերը։ Հետո կարող են կատարել բոտուլինոթերապիան։ Հետո կատարում ենք ֆիլերով։
Այսինքն այդ ամբողջ միասին կարող է էֆեկտը պահպանվել միջինը 1.5-2 տարի։ Պրոցեդուրան կարող են կատարել մինիմում 3-4 անգամ, իսկ կրկնությունը այդ կուրսի կարող են կատարել 2 տարի հետո։ Պրոցեդուրան կրկնվում է 1-1.5 ամիս ինտերվալներով, կարող են որոշակի շուտ էլ կրկնել 20 օր ինտերվալով, կախվածը դա պացիենտի նախնական տեսքից, որը որ կոնսուլտացիայի ժամանակ բժիշկը նախ գնահատում է վիճակը, նշանակում է մոտավոր կուրսերի քանակ, եւ պացիենտը այդ ընթացքում նաեւ կարող է միջակայքում ինտերվալների օգտվի պլազմոթերապիայից, որովհետեւ շատ իդեալական կոմբինացիա է պլազմոթերապիա։ Կողմնակի որևէ ազդեցություն կարող է ունենալ այս պրոցեդուրան, որովհետեւ մենք սովորաբար վախենում ենք լազերից։ Այս սարքավորումը սլովենական սարքավորում է։ Ցանկացած պացիենտ կարող է ինտերնետում իր կարծիքների մասին հետևել, կարդալ, ուսումնասիրել։ Բացարձակապես անվնաս է, եթե կատարվում է ճիշտ մաշկին, այսինքն ալերգիայով արտահայտված սրացման ժամանակ դեմքին չի կարելի կատարել։ Որոշակի ցուցումներ եւ հակացուցումներ կան։ Եթե կատարվում է ամեն ինչ ճիշտ եւ ճիշտ ուժգնությամբ, դա արդեն մեր մասնագետների պրոֆեսիոնալիզմից է գալիս։ Ի դեպ, նշեմ, որ մեր մասնագետները ժամանակ առ ժամանակ on-line դասընթացներ են անցնում եւ նախկինում էլ ես նշել եմ, մենք ունենք այնտեղ սերտիֆիկացիա, որ եկել են մեր կլինիկայում եւ անցկացրել են հատուկ դասընթաց մեր կլինիկայի մասնագետների համար։ Կա նորմայում առաջացող բարդություններ, որոնցից են կարմրացությունը, այտուցները, նշանակում է հատուկ քսուկներ, որի հետևանքով պացիենտը ունենում է ավելի կարճատև վերականգնողական ընթացք։ Բժիշկ, էսթետիկ միջամտությունները ըստ էության պայքարեն տարիքի եւ ծերացման պրոցեսի դեմ, բայց կարծիք կա, որ բնության դեմ մենք անզոր ենք ու այն բոլոր միջոցները, որոնք կիրառվում են, հետո հակառակ ազդեցությամբ կարող են վերադառնալ մարդուն, այսինքն այն պայքարի միջոցները, որոնք կիրառվում են, հետո կարող են շատ ավելի վատ ազդեցություն ունենալ։ Իրականում որքանով կա այդ ռիսկը։ Դա մեր ժողովրդական միֆերից է, որ ֆիլերները եւ բոտոքսը կամ այս լազերային սարքավորումը էֆեկտ թողնելուց հետո ինքը ավելի վատ արդյունք է թողնելու։ Այսինքն վերականգնվում կնճիրները մի 10 անգամ ավելի շատ, հա։ Այդպիսի բան գոյություն չունի, քանի որ մենք կանխում ենք ծերացման պրոցեսը մաշկում առաջացնելով սինթեզ, խթանելով սինթեզ կոլագենի, էլաստինի, հիալուրոնաթթվի, որոնք որ ժամանակի ընթացքում պակասել են, անհնար է կանգնեցնենք ծերացման պրոցեսը, բայց մենք կարող ենք դանդաղացնել ծերացման պրոցեսը, այսինքն պահել միշտ մաշկը տոնուսի մեջ, պահել միշտ կոլագենով, էլաստինով հարուստ։ Բայց կան դեպքեր, երբ որ կամ պացիենտի մեղավորությամբ, կամ բժշկի մեղավորությամբ կատարվում է շատ ավելի մեծ քանակներով ֆիլերի ներարկումներ, որոնք առաջացնում են կուտակումներ։ Այսինքն կուտակումը որոշակի ծավալ է առաջացնում, օրինակ այտային հատվածում, եւ ինքը չհասցնելով ներծծվի եւ դուրս գա կամ վատ որակից ելնելով, ինքը իջնում է դեպի ներքև, դեմքի ֆորման ավելի ձևափոխում է, եւ հետագայում նախ չի ներծծվում օրգանիզմից դուրս գալիս, որ մաշկը հասցնի կրճատվի, կամ օրինակ բերեմ շուրթերի օրինակը, երբ որ պացիենտը ցանկանում է շատ մեծ շուրթեր, ինքը ամեն անգամ ներարկում է չափից դուրս շատ, մաշկը շուրթերի հատվածում սկսվում է ընդարձակվել, ու ինքը այն աստիճանի մեծանալուց հետո չի կարողանում հետ կրճատում ունենալ, եւ երբ որ մենք թեկուզ նյութի միջոցով չեզոքացնենք շուրթերը, ապա այստեղ կունենանք կոպիտ ասված մաշկը լոճված վիճակում, եւ ինքը այդպես փրված էլ կմնա։ Պատկերացրեցիք, այս ժամանակ կունենանք հյուսվածքի վնասում, որը որ վերականգնել կլինի երևի թե միայն լազերի կամ վիրահատական տարբերակով։ Վերադառնալով 4D պրոցեդուրային, ինչ արժե այս պրոցեդուրայից օգտվելը։ Ամբողջ դեմքը 4D պրոցեդուրան կատարելով վճարելու են 150,000 դրամ, բայց կարող են նաև կատարել որոշակի հատվածներ՝ վերին 1/3-ը, միջին 1/3-ը, ստորին 1/3-ը, կամ պարանոցի հատվածը, կամ դեկոլտեի հատվածը։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։
Հակոբ, հիմա անցնում ենք մեր հաղորդման երկրորդ փուլին, ես ձեզ տալիս եմ բլից հարցեր, որտեղ ավելի շատ կբացահայտենք ձեր ոճային նախընտրությունները, դուք ինձ տալիս եք արագ անկեղծ պատասխաններ։ Գնացինք։ Որն է եղել ձեր ամենաթանկ գնումը։ Ժամացույց եմ գնել։ Ինչ ժամացույց։ Invicta։ Ինչ արժեր։ $3,000։ Որն է եղել ձեր ամենաէժան գնումը։ $10,000 երևի մայկա եմ գնել։ Որն է եղել ձեր ամենաաբսուրդ գնումը։ 20 տարեկանում կամ 21-ում գնել եմ Bottas Porsche Design 350,000 դրամանոց։ Ինչու էր աբսուրդ։ Դե ինձ թվում է 300 այդ տարիքում, ասենք գնել 350,000 դրամանոցը Bottas իմ համար աբսուրդ էր։ Որովհետև դեռ ձեր գումարը չէիք ծախսում, ընտանիքի գումարն էիք ծախսում։ Միանշանակ։ Գնված հագուստը վերադարձնում եք խանութ։ Ոչ։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Չէ, բացարձակ։ Բայց ունեք սիրելի բրենդ։ Կոնկրետ ինչ որ սիրելի բրենդ չունեմ, չէ։ Հագնում եմ այն, ինչ որ ինձ դուր է գալիս։ Նույն հագուստը մի քանի անգամ հագնում եք։ Այո, ինչու՞ չէ։ Ինչ հագուստ երբեք չեք հագնի։ Ասենք կարճ շորտիկներով երբեք դուրս չեմ գա տանից։ Եվ աղջկա հագու կապի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Կաբլուկները։ Իմ ավելի կանացի է դարձնում։ Շատ լավ, ու հիմա կարող ենք հաշվել ձեր լուքի արժեքը։ Այս ֆորման ես կարել եմ տվել, չեմ առել խանութից 120,000 դրամ, ինչքան հիշում եմ։ Կոշիկները գնել եմ մոտավոր մի 60,000 դրամի կարգի։ Հագուստի ընտրության հարցում հաճախ եք նախընտրում, որ կարված լինի հենց անհատապես ձեզ համար պատրաստված լինի, թե։ Չէ, ուղղակի ես փոքրուց մանկուց զբաղվել եմ սպորտով ու այս վերջի տարիներին հաճախում էի ջիմ, մի քիչ չափսերով մեծացել էի, ճիշտ ասած, հիմա այդքան էլ մեծ չեմ, այն ժամանակ ավելի խոշոր էի։ Ու ամեն հագուստ չէր, որ իմ վրան լինում էր։ Լինում էր նույնիսկ կոստյում էի առնում, հա, վերևը օքեր, ներքևը չլինում կամ ներքևը օքեր, վերևը չլինում, դրա համար հիմնականում ավելի կոմֆորտ էր, երբ որ կարել էի տալիս։ Մարզասրահ գնում էիք հատուկ նիհարելու նպատակով։ Գեր չեմ եղել։ Ուղղակի սիրել եմ, սիրում եմ սպորտային կեցվածք։ Հիմա գոհեք ձեր կեցվածքից։ Այս պահին ոչ։ Այս պահին պարապելու տեղ ունեմ, ուղղակի նկարահանումներ ու գործեր այնքան շատ էին, որ մոտավոր մի տարվա չափով չեմ զբաղվել, բայց շուտով սկսելու եմ։ Հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին, ես ձեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարներ դեմքերը փակ, դուք ասում եք ձեր կարծիքը լուքերի մասին։ Գնացինք։ Դե ես էլ եմ օրինակ կլասիկ ոճի սիրահար, իմ համար օքեյ է դրվել այս ոճը, ուղղակի գույնային ես նախընտրում եմ մի քիչ ավելի մուգ, բաց գույների սիրահար չեմ։ Այս ոճն էլ եմ սիրում, ես էլ եմ առօրյա կյանքում հագնվում այս ոճով, համադրությունն է շատ լավ գույնային, ես ինձ շատ կտրուկ փոփոխություններ, հա, ասենք կոշիկ օրինակ ուրիշ գույնի, միանգամից կտրուկ, ասենք պիջակը ուրիշ գույնի, շատ սիրուն է համադրված գույները։ Էլին կլասիկի, բոլու կլասիկի մեջ է ոճը, գույնայիների նույնպես համադրությունը շատ լավ է, աղջկան ինձ թվում է սազող ոճ է։ Այս ոճն էլ սպորտային ոճն է, որը որ ես առօրյա կյանքում էլի հագնում եմ շատ, հարմար է ու ստեղել, իրար հետ համադրությունը շատ լավ արած։ Այս իմ ամենասիրած ոճերից է աղջիկների, որ հագնում են կաբլուկներ, շորիկ, մի քիչ ստակի փորիկների այդ պահը ինձ թվում ավելորդ է, բայց ամեն դեպքում հետաքրքիր է։ Մի քիչ ազատ է այս ոճը իմ համար, չեմ պատկերացնում, որ կողակիցս օրինակ կթողեմ, որ այս ոճի մեջ իմ կողքով քայլի, մի քիչ այդ քյարթու բանը իմ մեջ կա էլի, բայց ընդհանուր առմամբ ինքը հետաքրքիր ոճ է։ Էլի սիրուն է շատ, բայց իմ համար օրինակ մի քիչ կարճ է։ Եթե էլի համատությունը դնեմ, որ կողակիցս կհակներ, չէի թողի, ասենց ասեմ ավելի շատ, որտեվ ավելի կարճ է։ Մի քիչ դեպի վուլգարն է։ Նորմալ է, ես մի քիչ այս ոճը շատ չեմ հասկանում, բայց ամեն դեպքում, որ ասենց նայում եմ, ինքը սիրուն է, վատ չի։ Էլի հետաքրքիր է, էլի հետաքրքիր է, բայց ես էլ եմ ասում, ես սենց մի քիչ խառը հագու կապը մի քիչ չեմ ընկալում, բայց ամեն դեպքում, որ սենց նայում ես, ինքը հետաքրքիր է, հետաքրքիր ոճ է։
Ես ոչ չեմ սիրում, որ աղջիկները հագնում են, ասես մի քիչ շատ լայն շարվարներով, ասես մի քիչ ավելի որ կեցվածքա փոխում, մի քիչ ավելի ասես տղայական է դառնում, դրա համար ես այս ոճը չեմ սիրում։ Էլի հետաքրքիր ոճ է։ Ուղղակի առօրյայում շատ քիչ են հանդիպում աղջիկներ, ովքեր որ ասես օրնակ հագնվում են։ Չգիտեմ, իմ աչքին ինքը սովոր չի, ես էլի համեմատեմ իմ կողակցի հետ, օրինակ ես չեմ պատկերացնում, որ իմ կողակիցը օրինակ ասես բաց ասես կհագնի ու իմ համար կլինի օքեյ, բայց ինքը սիրուն է, ես չեմ ասում ինքը սիրուն չի, ինքը սիրուն է, ուղղակի ես չեմ ընկալում։ Նոր մասնագիտություն ձեռք բերելու համար երբեք ուշ չէ Skillbox Online կրթական հարթակում իր ճանապարհն է սկսել ավելի քան 85,000 ուսանող։ Պատահական չէ, որ Skillbox-ը իր դասընթացը հաջողությամբ ավարտողներին օգնում է գտնել աշխատանք միջազգային շուկայում, քանի որ մինչև դասընթացը կազմակերպելը ընկերությունը ուսումնասիրում է աշխատաշուկան և պարզում ժամանակի ամենապահանջված մասնագիտությունները։ Ըստ այդմ, այսօր բավականին մեծ պահանջարկ ունի գրաֆիկ դիզայների աշխատանքը։ Սա բավականին բարձր վարձատրվող աշխատանք է, անգամ սկսնակ մասնագետների համար տեսք հմտությունների խորացմանը զուգահեռ բարձրանում է նաև աշխատավարձը։ Եթե հետաքրքրված եք դիզայնով, անպայման պետք է անցնեք այս դասընթացը։ Տեսք ես և Skillbox-ը ձեզ համար նվեր ունենք 58% զեղչ Amalia 58 պրոմոկոդը օգտագործելու դեպքում և 1 տարի անվճար անգլերեն սովորելու հնարավորություն։ Չենք մոռանում, որ զեղչը գործում է գրաֆիկ դիզայների մասնագիտությունը սովորելու համար։ Տեսք զեղչից օգտվելու համար պետք է հետևել կանոններին, անցնել հաղորդման նկարագրության բաժնում իմ թողած հղմամբ, թողնել ձեր հայտը և երբ մենեջերը զանգահարի ձեզ, ասել Amalia 58 պրոմոկոդը։ Իդեպ դասընթացը ռուսերեն է, քանի որ դասավանդման պրոցեսում ներգրավված են միջազգային շուկայի լավագույն մասնագետները։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք հաղորդման վերջին փուլին, դուք առանձնացնում եք հայկական շոու բիզնեսի 3 ամենաոճային մարդկանց ձեր կարծիքով։ Երիտասարդների մեջ ամենաոճայիններից, ում ճանաչում եմ ու շփվում եմ, Մարիամն Ալեքսանյան, շատ ոճային է հագնվում, ճիշտ է, էլի ունի զգեստներ, որոնց մասին որ խոսեցի, որ ես չեմ ընկալում, բայց ընդհանուր առմամբ ինքը շատ ոճային է հագնվում ու շատ սիրուն է համադրում ամեն ինչի իրար հետ։ Դուք ճանաչեցիք Մարիամի լուսանկարը, երբ կարծիք եք ասում։ Ես հիմնականում բոլորի լուսանկարները ճանաչեցի։ Բասեիք։ Կանանց մեջ, որ ուղղակի զարմացած եմ, որ ոնց է համադրում ամեն ինչը աքսեսուարների հետ, Բորիսենկոնա Ելենա, իմ համար բացահայտում էր 30 արծաթ ֆիլմում, երբ որ խաղում ենք, համարը ամեն նկարանման ժամանակ նոր լուքով էր հանդես գալիս ու համադրությունը շատ լավ էր անում, այդ աքսեսուարներից սկսած, այդ պայուսակը, իմ համար ինքը բացահայտում է, որ ինքը երիտասարդ չի, 20 տարեկան չի, բայց շատ լավ էր ամեն ինչը համադրում ու անընդհատ նոր զգեստ, նոր շոր, նոր աքսեսուար, տղաներից 2 հոգու կարամ ասեմ, որ ֆիքսվել եմ, Արամեն Պետրին, էլի իր ոճը ինձ դուր է գալիս ու Սարոն։ Այստեղ ամենամեծ բանը համադրությունն է, որ կարողանաս ճիշտ համադրել, որովհետև դու կարող ես առանձին, օրինակ 3 տարբեր, հա, ասենք կոշիկ, շարվա, այսինքն դու տարբեր լավ բան ունենաս սիրուն, բայց եթե սխալ ես համադրում, ինքը կորցնում է իր գերեզգությունը։ Իրանք օրինակ այդ համադրությունները լավ են անում։ Շատ լավ, Հակոբ, շնորհակալ եմ շատ, սա ձեր առաջին հարցազրույցներ ու շնորհակալ եմ այսքան անկեղծանալու համար, թեպետ դուք քչախոսեիք մի քիչ։ Ես էլ եմ շատ շնորհակալ հրավելի համար։ Ես էլ ընդհանրապես առասարակ դեն շատ խոսացող չեմ, կարճ կոնկրետ պատասխանողներից եմ, էլի։ Ես այնքանը բզբզում սկսում եմ խոսալ։ Հա, պոստեն որ պետք է բզակ որ խոսամ։ Դենչ հետևեք Look and Face-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։